auch Jim Bollering. Auch Jim Bollering, ich glaube, da war noch hier zu nun. Also nachher mit Naev mehr Boloren Masnakitznerin, auf der vor, auf der vor Petke Mianan mit Webinarin, mehr kam hier was seit Mart ganz jetzt zuhalten. Next step. Next step. Yep. Genau. Kürkin ankam, ողջույն բոլորին. Ուզում եմ մի հատ հետադարձ կապը ստուգենք. Ձայնս լավ է լսվում, ամեն ինչ նորմալ է, տեսնում եք, լսում եք, հենց մենք տեսնում ենք, որ ահագին մարդ ունենք, ովքեր որ միացել են. Նախ շնորհակալություն, որ այս առաջին ծանր աշխատանքային օրը միացաք մեզ. Խոսելու ենք այսօր վիրուսային մարքեթինգից և ինչի համար հենց վիրուսային մարքեթինգից և ինչ ամեզ է տալու, հա։ Մի րոպե ես տեղ մի քիչ էլ թուլացնեմ ես Compi Brightness է լուսավորությունը պարզապես աչքերից ախոպում, հա։ Ուրեմն, իհարկե, հա չէ, օքե։ Խոսելու ենք այսօր վիրուսային մարքեթինգից և ուզում եմ մի հատ հետադարձ կապը ստուգենք, հասկանանք, արդյոք գծի վրա է, գծի վրա չէ, նորմալ է, տեսնում եք, ձայնս նորմալ է, տեսքս նորմալ է, և այլն, նոր անցնենք առաջ։ Այդ ընթացքում ես զուգահեռ մի հատ նայեմ, տեսնեմ մեր բրոդքասթը գնացել է, այո, մեր բրոդքասթը գնացել է և համապատասխանաբար Okay, շնորհակալություն, շնորհակալություն, որ այսինքն ոչ չի բացում չատի գրածները, ես տեսնում չատի գրածները, ողջույն բոլորին, ձայնը լավ է, տեսքը լավ է, ամեն ինչ լավ է, ապրես Անդրանիկ ջան, ես չի բացում չատի գրածները, Անի գրածը չհասկացա, օքեյ, լավ, Անի ջան, ընթացքում գրի, մենք հասկանանք ինչ ենք անում, կարծում եմ արժե գնալ առաջ, խոսենք վիրուսային մարքեթինգից, բայց մինչև վիրուսային մարքեթինգին անցնելը, չգիտեմ, իմ կարծիքով մարդիկ կան, ովքեր ինձ առաջին անգամ են մի գուցե տեսնում, ամեն անգամ, ամեն դեպքում կարծում եմ իզուր չի ասել, որ ես ես եմ, Արտակարությունյանն եմ, իմ Facebook-յան էջն է և համապատասխանաբար իմ գործունեության մասին, իմ մասին տեղ ինֆորմացիա կա,
Եվ ամենակարևորը, որ գրեք, ես կպատասխանեմ, հա, եթե ինչ-որ հարց լինի։ Ուզում եմ ասել մի բան, որը մինչև հիմա տենց փորձել եմ չանդրադառնամ դրան, բայց կարծում եմ, որ արժե դրան էլ անդրադառնալ։ Ես հանդիսանում եմ միանգամից երկու ընկերության հիմնադիր տնօրեն, դա Smartology-նա, որի շրջանակներում, որ հենց իրականացվում է վեբինարը, Smartology-ն դա թվային մարքեթինգների, թվային բիզնեսի գործիքակազմի ուսուցման նախագիծը, եւ աշխատում ենք 2016 թվականից EMCG Agency-ին, որը որ թվային մարքեթինգի ծառայություններ մատուցող ընկերությունն է, աշխատում ենք 2014 թվականից, երկուսի հիմնադիրն էլ ես եմ, եւ ես իմ ողջ աշխատանքային կարիերայի ընթացքում աշխատել եմ այսքան ընկերությունների հետ, տարբեր ձևաչափերով, տարբեր ծավալներով, տարբեր ժամանակահատվածներ, որոնց հետ հիմա եմ աշխատում, որոնց հետ հիմա այլևս չեմ աշխատում, բայց այս բոլորի հետ թվային կոմունիկացիաների, գովազդների եւ digital platform-երի, social media platform-երի մասով ինչ որ մի հատվածում, ինչ որ մի ժամանակ, ինչ որ մի առիթով իմ մասնակցությունն ունեցել եմ։ Սենց իրականում կան նաեւ շատ էլի հետաքրքիր կազմակերպություններ ու հետաքրքիր կեյսեր, որոնք որտեղ չեմ ներառել, զուտ մի քանի կարևոր բաների մասով, հա, նախ ամենաառաջինը օրինակ չհրապարակման մասին պայմանագիր ունեմ, որի մասին ոչ կարող հրապարակել, որ այդ ընկերությունը դես եմ աշխատում, նաև մի քանի ընկերություններ կան, որոնց անվանումը ձեզ բացառապես ոչ մի բան չի ասի, որովհետև որ տեղական չեն, օրինակ ուկրաինական եւ ռուսական ընկերություններ են, բայց դրա համար փորձել եմ չանդրադառնալ դրանց։ Մի շատ կարևոր բան, ManyChat-ի partner ենք հանդիսանում եւ համապատասխանաբար իմ կարծիքով սա շատ կարևոր է ու հետաքրքիր է, որովհետեւ ManyChat-ը, գիտեք, mobile messenger marketing-ի ծառայություններ տվող պլատֆորմ է, եւ Smartology-ն եւ MCG-ն այնտեղ երկուսն էլ հանդիսանում են agency partner եւ համապատասխանաբար agency-ների listing-ի մեջ կան, եւ դրա հետ զուգահեռ նաեւ Smartology-ն հանդիսանում է educator partner, այդ նշանակում է, որ մենք օֆիցիալ պաշտոնապես իրավունք ունենք ManyChat-ի ծրագրերի ուսուցում իրականացնել Հայաստանում, այդ մասով դեռևս միակն ենք մենք, ու մի անգամ մի կուրս արել ենք նոյեմբերին, պլանավորում ենք նոր դասընթացը սկսել փետրվարի կեսերից, ուղղակի մի քիչ ոտնես կախենքցում մի քանի տեխնիկական պատճառներով, որովհետև ManyChat-ում փոփոխություններ ա լինում, ես ուզում ենք սպասել փոփոխությունները ավարտվի վերջնական շուտ փուլի գա, նոր հետո անցնենք հաջորդը, հա, եւ այսօր խոսելու ենք վիրուսային մարքեթինգից, ու ընդհանրապես ուզում եմ երկու բառ ասել մեր այսօրվա վեբինարի մասին, հա, ընդհանրապես այս երրորդյա վեբինարի մասին։ Նախ ամենաառաջինը, ինչի համար երրորդյա վեբինար եւ նպատակը որն է, հա, 2020 թվականը որոշել եմ, որ պետքա սկսենք, ասենց ասած, աշխատանքային բարձր տեմպով, բարձր ենթուզիազմով, եւ շատ կարևոր է, որպեսզի բարձր տեմպի համար հենց սկզբից դրվի բարձր, ասենց ասած, ուղենիշ, հա, բարձր պլանկա։ Այս կտրվածքով իմ համար շատ կարևոր է, որ հենց սկզբից, հենց 2020-ի սկզբից ես կարողանամ մաքսիմում բացվեմ եւ մաքսիմում իմ հնարավորությունները ներդնեմ եւ իմ գործիքակազմը ներդնեմ, որպեսզի կարողանանք առավել հաճախ եւ առավել հարմար ձևաչափերով շփվենք, որովհետեւ դասընթացները դեռ կան, օքեյ, նորմալ է, բայց իմ կարծիքով շատ ավելի կարևոր է, որպեսզի լինեն այնպիսի process-ներ, այնպիսի գործիքակազմ, որոնց միջոցով մենք կարող ենք շատ ավելի արագ եւ շատ ավելի ինտենսիվ հանդիպենք, հա, դրա լավագույն տարբերակը վեբինարն է, բայց
Փորձը ցույց է տալիս, որ եթե ինչ-որ մի բան անվճար է, ուրեմն իր արժեքը ըստ էության տենց շատ արժևորված չի եւ շատ դիտված չի ու այդ կտրվածքով որոշեցի, որ վեբինարի փոխարեն ես պետքա այս վեբինարը, որ անվճար է, դրա փոխարեն ես ձեզանից պետքա վերցնեմ ձեր ուշադրությունը, հա, եւ համապատասխանաբար այդ ուշադրությունը հենց արտահայտվում է առանձին վեբինարի կաբինետում, առանձին վեբինար անելով։ Դրա համար սենց երրորդյա վեբինարների շարք։ Առաջին օրը, այսինքն այսօր խոսելու ենք վիրուսային մարքեթինգից։ Ինչի համար, որովհետև ըստ էության վիրուսայինությունը շատ յուրահատուկ է ցանցին։ Հիմա ինտերնետի հասանելիությունը վերջին, չգիտեմ, 10,000 տարվա մեջ ամենաբարձր ներթափանցելությունը, ամենաբարձրն է եւ համապատասխանաբար մարդկանց հասանելիությունը ինտերնետին շատ բարձր մակարդակի վրա է։ Հետևաբար գործակազմը, որպես այդպիսին, որը որ պետք է առաջտանի վիրուսայինությունը, ամենալավ ու ամենահետաքրքիր գործիքներից մեկն է, որը որ կարելի է օգտագործել։ Դրա համար փորձելու եմ խոսել վիրուսային մարքեթինգի մասին, դրա գործիքակազմի մասին, մի քանի տարբերակներ, մի քանի օրինակներ դիտարկենք, քննարկենք, գերազանցապես մտածել եմ, որ օգտագործելու ենք Հայաստանից հայկական օրինակներ, հա, բայց ինչևիցե կդիտարկենք, կնայենք մի քանի տարբերակներ, նաև տարբեր դրսի քեյսեր եմ դիտարկել։ Համապատասխանաբար այսօր խոսելու ենք վիրուսային մարքեթինգից։ Վաղը խոսելու եմ շատ ավելի, սենց ասած, երկրային, շատ ավելի հողեղեն, շատ ավելի պինդ գետնին կանգնած գործիքակազմի մասին։ Դա խոսքը վերաբերվում է ավելի շատ անվճար գործիքների, որոնց միջոցով որ ձեր բիզնեսը, բրենդը, ընկերությունը, հենց դուք ինքներդ որպես բրենդ, որպես self person կարող եք շատ ավելի լավ ու հեշտ ցանցում հայտնվել, հա, ինտերնետում հայտնվել, ձեր մասին խոսեն, ձեր մասին իմանան եւ լսեն, ու այդ գործիքակազմը հասանելի է, այդ գործիքակազմը անվճար է, ուղղակի պարզապես պետք է դրանցով զբաղվել։ Դրա մասին խոսելու ենք վաղը, 12 հատ գործիք եմ ներկայացնում։ Իրականում ինքը շատ հեշտ, ֆանտաստիկ, աննորմալ, ֆանտաստիկ հեշտ գործիքներ են, որոնց մասին բոլորի մասին լսել եմ վստահորեն, կասեմ, որ բոլորի մասին լսել եք, բայց գիրառում եք արդյոք, այդ արդեն պետք է նայենք ու կդիտարկենք, թե ոնց կարելի է այդ ամեն ինչը իմպլեմենտացնել, հա, եւ ամսի 10-ին ու հատ օրը խոսելու ենք մի քիչ ավելի ռազմավարական պլանավորման մասին, ռազմավարական գործիքակազմի մասին, ու այդ ռազմավարական գործիքակազմը ըստ էության ինչու՞ն է կայանում կամ ոնց է այդ ամեն ինչը իրականացվելու։ Մի շատ պարզ ու շատ հեշտ տարբերակով, հա, իրականում ես դրա մասին ավելի մանրամասն կխոսեմ 8-րդ օրը, բայց խնդիրը կանգնում է նրանում, որ Հայաստանում digital գործիքները կամ digital գործիքակազմը սկսում են շատ ավելի ուշ աշխատել, քան ողջ աշխարհում իրան սկսում են ներդնել ու օգտագործել։ Պատճառները տարբեր են, բայց այն բրենդը, այն բիզնեսը, որը որ այդ գործիքները սկսում ավելի շուտ օգտագործել, այդ բրենդը ու բիզնեսը ըստ էության ունենում է առավելություն։ Առավելություն առաջխաղացման մեջ, առավելություն ամեն ինչում, ու իմ մոտավոր հաշվարկներով են բիզնեսները, որոնք որ ուշ են անդրադառնում կամ ուշ են սկսում այդ գործիքակազմը օգտագործել, այդ ընկերությունները ունենում են 2 տարի, ասենց ասած, տարբերություն արտասահմանյան կամ միջազգային ընկերություններից, որոնք որ արդեն սկսել են այդ գործիքակազմը օգտագործել։ Դրա համար խոսելու եմ այդ գործիքակազմի մասին եւ ընդհանրապես այդ մարքեթինգի մասին, հա։ Հիմա անցնենք բուն այսօրվա մեր viral marketing-ի, վիրուսային մարքեթինգին, ու հեսա օրինակներ կդիտարկենք, բայց միջև օրինակներ դիտարկելու ուզում եմ մեկ անգամ եւս մի հատ, ասենց ասենք, մեկ անգամ եւս մի հատ ստուգենք
ընդհանրապես նախ ուզում եմ հասկանալ, որտեղ ես տեսնում եմ, որ շատ անուններ կան, ում առաջին անգամ եմ հանդիպում, ուզում եմ հասկանալ, ովքեր են առաջին անգամ ի վեբինարներից, լայվերից, ինչ որ բանից առաջին անգամ նայում, եթե առաջին անգամա, չգիտեմ, 0 դրեք, եթե 1 դրեք, եթե էլի եք նայել, 2 դրեք կոմենտներում, հետաքրքիր է, հա, փաստորեն շատ մարդ կա, որ առաջի անգամ է նայում, այդ շատ հետաքրքիր է ու պարտավորեցնող է, որովհետև ըստ էության այնտեղ գոնե առնվազն տպավորությունը պետք է լավ լինի։ Ինչևից է, շնորհակալություն ժող, որ գծի վրա եք, հիմա գնանք առաջ, հա, ուզում եմ խոսենք ընդհանրապես վիրուս հասկացությունից եւ վիրուսային մարքեթինգ հասկացությունից։ Դեռևս հեռավոր 2010 թվականներին ես ունեի բլոգ գովազդի մարքեթինգի PR-ի համար, եթե հետաքրքիր է, ես հեսա իր լինքը դնեմ։ Դեռևս հեռավոր 2008 թվականից իմ բլոգը կար, աշխատում էր եւ համապատասխանաբար բլոգում իմ առաջին post-երից, առաջին հրապարակումներից մեկը հենց վերաբերվում էր այս հրապարակմանը, որպեսզի մոտարապես պարզ լինի, ասեմ ինչի մասին էր, ստեղ ներքևում հղումն էլ դրել եմ, իրականում սա էլ դնեմ, դուք ձեր մոտ սեյվ արեք, բայց եկեք նայենք, էլ էտի, հեսա մի անգամ դեսթոպը շեյր անեմ, միասին նայենք, հա, սյո, երևում է, չէ, remember examples of people around the world who saw Jesus in the oddest places. There have been sightings of Jesus in a toasted sandwich, in frying pan remains, and a slice of pizza. And there was yet another Jesus sighting in mid-March 2009. This time, someone saw Jesus in the back cushion of a chair. And then, less than 2 weeks later, there was a Jesus sighting in a meteorite. Then, a couple of days later, a Belgian saw another Jesus appear on Google Earth. So there were 3 Jesus sightings in quick succession. Խոսքը նրա մասին է, որ ասում էին, որ Հիսուսի դեմքը տարբեր տեղեր է հայտնվել եւ այլն եւ այլն, տարբեր տեղեր նկարի վրա, պատի վրա, կոճղի վրա, եւ ահա մի հատ հետաքրքիր բան է հայտնվում 2010 թվականին, որ Հիսուսի դեմքը հայտնվում է Կիտկատի վրա, Կիտկատ շոկոլադի վրա։ Նամակ է գալիս։ Մարիցա Վերբոժեից։ Որ Հիսուսի դեմքը հայտնվելա, հեսա տեսնում եք այս հատվածը, որ Հիսուսի դեմքը հայտնվելա կարճ ասեմ, ինչի մասին էր տեսանյութը, տեսանյութը նրա մասին էր, որ Հիսուսի դեմքը հայտնվել է Կիտկատի վրա, եւ 2010 թվականին սկսվում է այս կոմունիկացիայի, այս բանի ակտիվ տարածումը, սկսվում է այս կամպեյնի ակտիվ տարածումը 2010-ականներին, նախ մի հատ ասեք, ով էր տեսել այս կամպեյնը ընդհանրապես, ձեզանից մեկը կա, որ երբեքսը հանդիպել է այս կամպանիային, այս
Անդրանիկ, դե դու հին ворձես, դու տեսած էլ կլնես, մոտարապես որպեսի, ասենց ասեմ, բարձ լինի 2000, եթե չեմ սխալվում, 14 թվականին Barcamp Երևանի ժամանակ viral marketing-ի մասին իմպրեզենտացիան էի անում։ Իհարկե այն ժամանակ sense տեխնոլոգիաները հարուստ չէին եւ գործիքակազմը sense հարուստ չէր եւ վիրուսային մարքեթինգի պրեզենտացիայի մեջ այս իմ sense ասած բանից մեխը ունեցող գործիքներից էր, մեխ ունեցող մեխներ, լավ sense ասա։ Ինչ ու եւ ինչներ այդտեղ կարեւորը, որ տվյալ campaign-ը ինքը շատ sense լրատվակ միջոցներով կամ ասենք ինչ որ տարբեր բաների միջոցներով սկսեց արագ շատ արագ տարածվել։ Բոլորը սկսեցին հավաքվեցին, լրատվականները հավաքվեցին, սկսեց համաշխարհային news դառնալ, top news-երը սկսեցին գրել, Sun Daily-ն սկսեց գրել, Euro News-ը սկսեց գրել, BBC-ն անդրադարձավ սրան եւ այլն եւ այլը, եւ ի վերջո բոլորին KitKat-ը ասաց, որ ժողովրդես մեր արած campaign-ներ, մեր արած վիրուսային արշավներ եւ այս վիրուսային արշավը ինքը իրանով բերեց շատ հետաքրքիր թվեր, եթե չեմ սխալվում, այս տարի Եվրոպայում 2010 թվականին է եղել, 2010 թվականին Եվրոպայում KitKat-ը համարվել է ամենաթրենդային, ասենց ասած, նիպանը քաղցրավենիկ շոկոլադը, այն դեպքում, երբ որ բանում Եվրոպայում օրինակ Tableron կա, եվրոպական լավ շատ հայտնի շոկոլադներ կան, որոնք որ ցենց ասած շվեյցարական շոկոլադներ եւ այլն եւ այլն, բայց KitKat-ը որպես այդպեսին թոքում է եղել, հենց այս նպատակովտեղ մարդիկ առնում էին, կծում էին, ուզում էին հասկանային մեջ այդ Հիսուսի նկարը կա թե չէ։ Սա դասական վիրուսային հրապարակում էր, որը որ ըստ էության շատ հետաքրքիր արդյունք ունեցավ։ Երկրորդ кейսը, որ ուզում եմ ներկայացնել, Red Bull-ի հայտնի кейսն է, այն Էրիխ Բաումգանգեր, ինքը շատ հայտնի, այդ ազգանունը չեմ հիշում, ինքը շատ հայտնի բան էր, պարապլանիստ, կասկադյոր եւ ստրատոսֆերայից, այս մարդը ստրատոսֆերայից պարաշուտով տրավ։ Ինչն է խնդիրը, ստրատոսֆերայում պարաշուտ չի աշխատում եւ երբի ձգողության պատճառով ինքը շատ մեծ արագությամբ մտնում էր ստրատոսֆերա, այդ իր հետ մի շարք խնդիրներ կարող էր առաջ բերել, մասնավորապես որ իր արտահագուստը կարողա չդիմանալ ջերմային ճնշմանը եւ այլն, իհարկե ամենը լրիվ պլանավորած էր, պատրաստած էր, փորձած էր եւ տեսնում եք, որ այս պրոցեսը ինքը արվել էր Red Bull-ի կողմից։ Իրականում Red Bull-ը ասենք, կրեատիվ հոլովակների, կրեատիվ կամպեյնների ամենա ակտիվ օգտագործողներից մեկն է, ամենաակտիվ վիրուս թողարկողներից մեկն է, որովհետև օրինակ Red Bull-ը իրականացնում է մրցություն, որի մասին կասեմ փոքրինչ ուշ, եւ համապատասխանաբար այս ստրատոսֆերայից թրիչքը ինքը հովանավոր է Red Bull-ը, ինքը ուղի եթերում է ինձ տալ, իրականում ուղի եթերն է 60 վայրկյանով, 60 վայրկյան տարբերությամբ, որովհետև 60 վայրկյան ընթացքում են ասում են մալելի շտոգուցը, ու մարդկանց համար շատ կարևոր է, որպեսզի այդ process-ները ճիշտ գնար, ճիշտ ընթանար, եւ այս Red Bull-ի էլի ամենահայտնի վիրուսային կամպեյններից մեկն է, հա։ Հիմա ուզում եմ խոսել ընդհանրապես ոնց կարելի է վիրուս անել եւ ինչից պետքա սկսել։ Մինչեւ այդ վիրուսի մասին անդրադառնալը մի քանի կարևոր բան եմ ուզում ասել։ Եթե օրինակ 8-10 տարի առաջ վիրուսային կամպեյն անելու համար պետք էր շատ մեծ թիմ, պետք է շատ մեծ ինչ-որ բաներ, արշավներ, պետք է շատ մեծ, ասենք, կրեատիվ թիմ աշխատեր եւ այլն եւ այլը,
ապա հիմա տեխնոլոգիաների զարգացումը եւ ամենակարևորը սոցիալական ցանցերի ներթափանցելության շնորհիվ վիրուսաները շատ ավելի հեշտ է, շատ ավելի թույն է, շատ ավելի արագ է տարածվում, հա, եւ այսօր մենք դիտարկենք մի քանի տենց վիրուսների օրինակներ, իրականում կան վիրուսներ, վիրուսային кейսեր, որոնք որ տարածվում են, ցենց ասած, հենց այդ վիրուսայինության շնորհիվ եւ համապատասխանաբար նաեւ ինչի՞ համար եմ ուզում ասել, որ մենք առօրյայում անընդհատ հանդիպում ենք տարբեր վիրուսային кейսերի, անընդհատ, եւ այդ վիրուսային кейսերը կարող ենք օգտագործել, հարմարացնել մեր առօրյա կոմունիկացիային, մեր առօրյա բիզնես խնդիրներին, եւ ինչի համար է պետք վիրուսը, որովհետեւ ընդհանրապես սենց ասենք տերմինոլոգիայի հետ էլ մի հատ բանանենք, հա, հաշվենք, ընդհանրապես ի՞նչ է վիրուսային մարքեթինգ, ի՞նչ է այս ներկայացնում վիրուսը։ Ուրեմն ըստ էության վիրուսը դա այն գործիքակազմն է, երբ որ դու ստեղծում ես ինչ որ մի կրեատիվ, որը կարա քո անունից լինի, քո բիզնեսի անունից լինի, կամ կարա լրիվ պատահական երրորդ կողմի անունից լինի, երրորդ մարդու անունից լինի, եւ դու այդ վիրուսի ստեղծման վրա ծախսում ես օրինակ գումար, բայց այդ վիրուսի տարածման մեխանիզմների մասով դու ունենում ես մինիմալ ներդրում, հա, իրականում հեսա կասեմ որտեղ է մեր ներդրումը լինում, բայց այտենց վիրուսները սովորաբար մարտիկ են տարածում, բոլորս էլ կհիշենք, օրինակ ասենք, չգիտեմ, երբ որ նոր սերիալ է հենում, երբ որ Game of Thrones-ն է ավարտվում, երբ որ ինչ-որ բան է լինում, ասես միշտ դրա մասին ինչ-որ sense վիրուսային ցանցում, վիրուսային խոսակցություններ, հենց այս պահին, երբ որ մտնեք ինտերնետ, հենց այս պահին էլ ասենք տարբեր վիրուսային ինչ-որ կոմունիկացիաներ կան, որոնք որ մեկը մեկին տարածում է սքրինշոթեր եւ այլն եւ այլն։ Հիմա իրականում այս պահին ինչ որ տեղի ունենում հայկական ինտերնետում, հայկական համացանցում, մի քիչ ես վախենում եմ իրան ասեմ վիրուս, ինքը չկազմակերպված ինչ-որ sense խառը բան է, բայց կարելի է այդ ամեն ինչի մեջ գտնել ինչ-որ դրական ենթատեքստով, դրական կոմունիկացիայով ինչ-որ մի բան ու սկսել այդ դրական կոմունիկացիան տարածել, կամ թեկուզ այդ կոմունիկացիան ինքը ունենա ինչ-որ ուրիշ ենթատեքստ, ուրիշ կոնտեքստ, որի արդյունքում որ ինքը դիվիդենդներ բերի ձեր ընկերությանը, ձեր բիզնեսին, ձեր product-ին, հա, եւ ինչից պետք է սկսել, նախ ամենաառաջինը production, դուք պետք է ունենաք production, դուք պետք է մտածեք գաղափարը, ինչ եք ուզում անել, ընդհանրապես ինչ պետք է լինի եւ ոնց պետք է այդ ամեն ինչը ռեալիզացվի։ Տեսեք, իրականում ես իմ առօրյա աշխատանքում մի հետաքրքիր բան ունեմ, փորձառություն ունեմ, ասենք շատ է լինում ինչ-որ մեկը մտ ռոլիկ է նկարում, ուղարկում է ու ասում է, հա, ասում է, էսի կտարածվի, էս ռոլիկը վիրուսնի է թե չէ, լավ կտարածվի թե չէ, որոդի նայում ես լրիվ նորմալ է, ասիրոն ռոլիկ, ամեն ինչ արած է, ինչ-որ անսպասելի վերջ կա, եւ այլն, բայց մի հատ շատ կարևոր հարց կա, իսկ կա արդյոք մի հատ տենց տարբերակ, կա արդյոք հնարավորություն, որ այդ վիրուսի ուրիշ տարբերակը լինի, ուրիշ ինտերպրետացիա լինի, ուրիշ վերջ լինի, ուրիշ դերասան լինի, կամ ընդհանրապես ուրիշ իդեա լինի։ Փորձը ցույց է տալիս, որ երբ որ մի տարբերակ ես մտածում, մի տարբերակ ես իրականացնում, հա, եթե ինքը լավ աշխատում, օքեյ է, թույն է, բայց դու համեմատելու եզրեր չես ունենում։ Դրա համար իմ դեպքում ես ինչ եմ առաջարկում, ես առաջարկում թուղթ ու գրիչով անպայման գրել իդեաներ, brainstorm անել, հավաքվել 4-5 հոգով, ասել, ժողովուրդ, եկեք մի հատ հիմա brainstorm անենք, եկեք մտածենք ինչ ենք անում, եկեք մտածենք ինչից ենք սկսում, եկեք մտածենք որն է աշխատում, եկեք մտածենք որը կարա բոմբ լինի, որտեղ մենք ունենք մրցակցային առավելություն, որը առավել կտարածվի, որը առավել հետաքրքիր կլինի, հա, եւ ասենց ասեմ, այստեղ շատ կարեւոր մի քանի բաներ կա, մոտեցումներ կա, որը որ պետքա ֆիքսել, սովորաբար փորձը ցույց է տալիս, որ վիրուսայինությունը շատ լավ է աշխատում, եթե կա սոցիալական տար, եթե կա հանրային
հնչեղություն ունեցող խնդրի արձածում։ Դրա լավագույն օրինակը օրինակ այս վերջի դոպինգի արած բավական է արշավն էր, հա, սելեկցիոն աբորտներին վերաբերվող։ Այդ օրինակը չեմ նշել, բայց հենց այս պահին նոր մտածեցի, որ այդ էլ շատ թույն օրինակ կարա լինի, ինչ որ great campaign-ի, կարճ ասած, production-ի pool-ում, սկզբնական pool-ում նկարելու, պատրաստելու, կրեատիվ անելու, ֆոտո անելու, չգիտեմ, տեքստ գրելու եւ այլ եւ այլ, այդ pool-ում պետք է մենք դիտարկենք հնարավոր լիքը տարբերակներ, որովհետեւ հնարավոր տարբերակների մեջ դոր մենք կարող ենք գտնել լավագույն աշխատող, նույնիսկ մեր կարծիքով, մեր փորձով լավագույն աշխատող տարբերակ, հա։ Երկրորդը, ասենք ասած, տեղադրումը, տեղակայումը, որտեղ է դա դրվելու կամ ոնց է դա դրվելու կամ ոնց է դա առաջ խաղացվելու։ Սովորաբար վիրուսը ոնց է լինում, ինքը տեղադրվում է ցանցում, ոնց որ ասենք կամ ինչ որ ընկերության էջում, կամ ինչ որ մի բանում, հա, ինչ որ թիզինգոտ տեղ չասելով, կամ ինչ որ մի հատ թեկուս fake-ի անունից ցանցում, կամ ասենք ինչ որ ոնց որ ինչ որ լրատվականում ինչ որ նյութա գնում, ոչ այդքան հայտնի կամ հայտնի, բայց կարևորը որ ինքը լինի բաց ռեսուրս, որպեսզի մարդիկ հասանելիություն ունենան այդ ամեն ինչին, հա։ Իհարկե, եթե ձեր վիրուսը ինքը իրանով չի նախատեսված որոշակի համանախապակ քանակությամբ մարդկանց համար, այդ դեպքում արդեն վիրուսը պարզապես կորցնում է իր ակտուալությունը, հա։ Նու որովհետև հենց անունն է ֆիքսը, որ ինքը վիրուսը, որ պետք է մի հոգին տեսնի, ոգևորվի ու սկսի տարածել։ Համապատասխանաբար տեղադրումը, ռեսուրսները պետք է օգտագործել, բաց ռեսուրս պետք է օգտագործել հնարավոր այն բոլոր հարթակները, որոնք որ հասանելի են, ինչի՞ չէ, նաև անվճար են, որովհետև դե հասկանում ենք, որ փողը օդի չին գնում, այսինքն եթե ինչ որ միտեղ տեղադրման համար էլ գումար ենք տալիս, պետք է ինքը արդարացված լինի, հա։ Եվ ամենակարևորը հաշվի թողականություն, պետք է բոլոր հնարավոր իտերացիաները, բոլոր հնարավոր կոմունիկացիոն հրապարակումները, քայլերը, կոմենտերը, ամեն ինչը հավաքել, սքրինշոթ անել, պահել, չափել, հաշվել, դիտարկել 24 ժամ հետո, 40 ժամ հետո, դիտարկել, օրինակ, ասենք շատ տարբերակներ կան, սկսած նրանից, երբ որ արշավ է սկսում, պետք է հասկանալ, թե օրինակ քո արշավի կոմունիկացիայի մասին քանի հոգի են խոսում, ինչքան թափանցելություն ունեցավ, ինչքան reach ունեցավ, ինչքան հասանելիություն ունեցավ, հա, ինչքան engagement ունեցավ, ինչքան մարդիկ ներգրավված եղան process-ին, այս ամեն ինչը շատ կարևոր է, դրա համար հենց ի սկզբանե պետք է մտածել հաշվի թողականության մասին, այսինքն մենք ո՞նց ենք չափելու իր արդյունավետությունը, ինքը լավ աշխատել, վատ աշխատել, երբ որ այդ ամեն ինչը փորձում ենք անել, փորձում ենք դնել, այդ ժամանակ մեր համար շատ ավելի հեշտ է լինում process-ը հասկանալ եւ process-ը գնահատել, հա։ Իս ինչով շատ լավ, եւ ուզում եմ արդեն անցնել կոնկրետ օրինակների, եթե դեմ չեք, հա, եթե դեմեք, այսքանով կարող ենք ավարտել։ Այս իրականում ինքը նախաբանն է, դրա համար մի հատ էլ կուզեմ տենց հետադարձ կապտակ, մի հատ, չգիտեմ, պլյուս դնեք կամ ինչ-որ մի բան անեք, որտեղ հենց հիմա նայում եմ, այս պահին մենք ցանցում 20 հոգի ենք։ Всё. Շատ լավ. Շատ լավ։ Թույնա։ Ուրեմն հիմա եկեք խոսենք կոնկրետ օրինակներից։ Ինչ վիրուսային օրինակներ գիտենք եւ ինչ կարան կանենք։ Ես առաջարկում եմ տարբերակ համար առաջին ռեկորդի գնալու տարբերակը։ Իրականում թվում է, թե ինչ կապ ունի Երեմյան Project-ը Guinness-ի ռեկորդների գրքի հետ, բայց արդյոք տես, որ
ժողովուրդը մտածել են, որպեսզի իրենք սարքեն աշխարհի ամենամեծ գաթան։ Ես հիշում եմ, որ տարիներ առաջ Սիրիաների այգում բեկոն ընկերությունը իրականացրել աշխարհի ամենաերկար հոտդոգը, բայց այնտեղ չեմ հիշում գինեսի ռեկորդներում գրանցվեց թե չէ, բայց աշխարհի ամենաերկար գաթան, որը որ Կարապի լճին մոտ էր, գրանցվեց, եւ այդ գաթան թխել էին երկու, հետո բերել էին, միացրել էին, իրար կպցրել էին եւ այլն եւ այլն։ Ինչի մասին էս ամեն ինչը խոսում, կամ ոնց է սա աշխատում։ Եթե հենց հիմա Google-ում poisk տակ աշխարհի ամենամեծ գաթան, հայերեն տառերով, անգլերեն, ասենք, ամենամեծ գաթան եւ այլն, կտեսնեք, որ տարբեր լրատվականները անդրադարձել են այս նյութին։ Այդ ինչ է նշանակում, նշանակում է, որ Երեմյան project-ը, որը որ ընդամենը հանրային սնունդի օբյեկտների ցանց, հա, իհարկե շատ լավ եւ ֆանտաստիկ լավ իմ կարծիքով, համապատասխանաբար այդ մարդիկ մտածել է, որ ինչ կարող են անել, որպեսզի առանց փող ծախսելու լրատվականները գան ու իրանց մասին գրեն, որ Երեմյան project-ը անունը մարդիկ սկսեն հոլովել, սկսեն խոսել դրա մասին։ Այ վիրուսը հենց դրանում է կանոն, որ մարդիկ խոսում են, ասում են, բա իմացար աշխարհի ամենամեծ գաթան էին սարքելով, էր սարքել Երեմյան project-ը, հետո վա Շերեփի տերերը էլի, հա, Երևան Պանդոկի Շերեփի տերերը։ Սա շատ հետաքրքիր ու շատ ուսուցանող кейս է, որովհետև ռեկորդները իրանք ըստ էության իրանցով շատ լավ գործիքա կազմ են հանդիսանում, եւ հիմա ամենակարևորը, ցանկացած բիզնեսում, ցանկացած գործում կարելի է գտնել մի բան, որը որ կարող ես առանձնացրել եւ միկրո ինչ-որ բանում, միկրո ոլորտում լինես առաջինը, լինես ռեկորդակիր, լինես աշխարհի ամենաարագ, օրինակ, չգիտեմ, Ռուբիկ կուբիկ հավաքողը կամ աշխարհի ամենաարագ Ռուբիկ կուբիկ հավաքողը կա, բայց չգիտեմ, աշխարհի ամենաարագ Ռուբիկ կուբիկ հավաքողը ջրի տակ կամ փակ քիթը բանը շպիլկեն քցին կպցրած ամենաարագ թելադրություն գրողը, օրինակ, չգիտեմ, ինչ որ մի բան կարելի է մտածել, որը որ կարողա ձեր բիզնեսը, ձեր ընկերությունը առաջ տանի։ Իհարկե դրա համար պետքա, տեսեք, շատ հետաքրքիր օրինակ ասեմ, web studio-ը կայքեր են պատրաստում, կարելի է մտածել զամառոչիցը լինել եւ պլանավորել եւ ունենալ աշխարհում ամենաարագ ստեղծված, օրինակ ասենք, landing page-ը կամ website-ը։ Եթե ոնց արվում, հավաքում ես մարդկանց, հավաքում ես թիմին, թիմը նստում է կոմպերի դեմը, իրանք բոլորը պատրաստ են, իրանք բոլորը գործիքակազմը ունեն, ինչ է արվում, ծրարը բացվում է, որտեղ դրած է որ ուղղությունը, եւ համապատասխան ուղղությամբ, համապատասխան keyword-երով եւ համապատասխան տեքստերով զրոյից օրինակ կայքը հավաքում, կայք բանը, այդ թիմը, ու օրինակ 3 րոպե 45 վարկան աշխարհի ամենաարագ կայքը։ Իհարկե հետո հաստատ մարդիկ գտնվեն, կասեն, որ ես սրանից լավ սայթ կսարքեմ, ես ինչ են արել, բրնձել են եւ այլն եւ այլն, բայց շատ կարեւոր է, որ դու գլինես աշխարհում ամենաարագ ռեկորդ խփողը, հա, ամենաարագ կայք սարքողը։ Չգիտեմ, կարելի է մտածել ամենաաշխարհի ամենաարագ կարտոֆիլ մաքրողը կամ Հայաստանի ամենաարագ կարտոֆիլ մաքրողը, եթե աշխարհի մասշտաբով չենք ուզում, կամ ամենաարագ հավաքող SMM-շիկը, այսօր որ քննարկում էին երեխեքը, դա էլ ասացին, ամենաարագ հավաքող տեքստ թայպ անող SMM-շիկը, նիշայա, ուղղությունը, եկեք մտածենք, այդ դեպքում ձեր ընկերությունը կառանձնանա, ձեր ընկերությունը, ձեր մատուցած ծառայությունները կսկսեն մարդիկ հետաքրքրվել ձեզնով, ձեր ընկերությունով, ձեր անվանումով,
որը որ կտա ասենց ասած վիրուսային էֆեկտ։ Ռեկորդը այդ այն ուղղությունն է, որը որ մենք կարող ենք զարգացնել։ Հաջորդ ուղղությունը անսպասելի ապրանք։ Իրականում տեսեք, այստեղ դատա կա, որովհետև ես 400 օրինակ եմ վերելու, որը որ իմ ամենասիրածներից է, անսպասելի ապրանքը ըստ էության ինչ է իրանից ներկայացնում։ Տեսեք, փորձը ցույց է տալիս, որ շատ ժամանակ հնարավոր է լինեն շուկայում ապրանքներ, որին որ երբեք չես սպասում։ Եվ կարող ես դու դրանով առանձնանալ։ Իհարկե բոլորս էլ հասկանում ենք, որ նման տիպի վիրուսները պետք է ունենան, ասենք, գոնե առնվազն հումորային ենթատեքստ, գոնե առնվազն այնպիսի ենթատեքստ, կոնտեքստ, որ մարդիկ հասկանան այդ հումորը, հասկանան այդ ենթատեքստը, որտեղ լուրջ բան չկա, որ չարժե այդքան խորանալ դրա վրա։ Եվ իհարկե այդ ամեն ինչը պետք անել շատ նուրբ, որովհետև ինչքան ուզում ա լավ լինես, ինչքան ուզում ա թույն լինես, ինչքան ուզում ա ֆանտաստիկ լինես, երբ որ մարդը բիզնեսը, ընկերությունը, պրոդուկտը մտնում ա ինտերնետ և շատ կոնտակտներ, շատ կոմունիկացիաներ ա ունենում մարդկանց հետ, այդ ժամանակ համապատասխանաբար ինչ որ մեկը գտնվի, որը որ չի հասկանա և հաստատ նեգատիվ կգրի։ Մի հատ օրինակ բերեմ, հենց հիմա դասընթացի, SMM դասընթացի, որ ամսի 15-ից է սկսվելու, SMM դասընթացի գովազդը միացրած ինտերնետում, որտեղ որին նկարնա կոմպյուտերը նստած, SMM սկսնակների համար եւ այլ, սկսում ենք ամսի 15-ին գրանցվել, զանգեք, ցենց, չոր բարդ մաթեմ չկա, բայց արդյոք մեկը հայտնվելա, տակ գրելա կերակ ես երկիրը, կերակ հիմա էլ անցել եք ինտերնետին։ Անկերծ, ես ուզում եմ հասկանամ, իմ համար դից շատ շոկային էր այն մարդը, մարդը ով է, ինչ է, երբ որ ես իրեն առանձին գրեցի, ասի հարգելիս, տենց ասենք, ինչի մասին ես ասում, ասում հա, ասում չէ նայեր, որ ձերը դասընթացա, ինձ թվաց, թե եսի ինչ եք անում, որտեղ այնտեղ են կիմանոյով մի հատ ֆոտոսեսիա ունեմ, այդ կիմանոյովի բան տենց, ասում է հա, ասում է լավ, ես հիմա ինձ թվաց, թե ինչ-որ կարտա եք դասել, ասում եմ, բայց մի հատ կարտա, նոր արտահայտվել, այնպես կարճ ասած, պետք է ձեր ապրանքը, որը որ լինելու անսպասելի, ինքը շատ բացահայտ լինի, որ այդ ապրանքը ինքը ունի բան, հումորային ենթատեքստ։ Դրա լավագույն օրինակներից մեկը Եռաժանում միսն է։ Եռաժանին գիտեք, այն առասպելական կենթանին է, որը որ բան է, չկա, տենց բան չկա, հա, որը որ իր հետ բերում է, որը որ Եռաժանին բանի այդ յունիկորնը, հա, Եռաժանի եմ ասում, միաժանի, ներողություն, միաժանին ինքը բանն է գալիս է ծիածանի հետ, հետո ստարտափերին են ասում միաժանի եւ այլ եւ յունիկորնի մսի կոնսերվա։ Իրականում ասեմ, այս անսպասելի ապրանքը ընդամենը խաղալիք է, ինքը թոյա խաղալիք, այդտեղ description-ը որ կարդում ենք, տեսնում ենք, որ ինքը խաղալիք է, փոքր փափուկ խաղալիք է, որը որ այտենց շատ մեծ բան է, ռեզոնային product էր։ Հաջորդը բանանա բունկեր, սրա ես էլ եմ սիրած օրինակներից, իրականում ինքը ասենց ասած սեփական ցավից ելնելով, սեփական ցավի արդյունքում ստեղծված product-ն է, հա, այդ
Բանը Ամերիկայի մնացը նող իր երեխայի հետ միշտ բանան է դրել դպրոցում, իսկ երեխան էլ այդ պայուսակը տենց խփել անգերների գլխին բան ու բանանը լրջվել է գրքերի վրա, ինքն էլ բռնել է գոֆրեից ու պլաստմասից, մի քիչ ամուր պլաստմասից, թափանցիկ սարքել է այս բանանաբունկերը և ալեհոպ ինքը վիրուսային պրոդուկտ է դարձել։ Բանանաբունկեր Google-ում պոյս տվեք, կայքը կա, մտեք նայեք, ռեալ։ Հենց հիմա վաճառվում է, դեղին գույնը վերջացել է, սպիտակ գույնը կա, այնտեղ մի քանի ուրիշ գույներ էլ կան։ Ռեալ օրինակ։ Հաջորդ իմ սիրածներից AB Enhancer Polypress կարճ ասած, հա, Polypress-ի կուբիկներ։ Իրականում ինչի մասն է խոսքը, այս էլ Facebook-ում կա այս էջը, ժողովուրդ, մտեք նայեք, տեսեք, ես եմ սքրինշոթ արել։ Իրականում այնպես չի, որ վաճառում են, բայց այսպես մարդիկ ստեղծել են այս էջը ու վիրուսային այնտեղ լիքը մարդիկ են գալիս։ Լիքը մարդիկ են գալիս, այս էջը նայում են, ասում են, «Վայ, քո էս ո՞նց եք վաճառում», բան, եւ ինքը ինչ է, ինքը այսպես երկաթի կտոր է, որը որ երկու կողմից ռեմենդերով ձգվում է մարդու փորին, ու դա ձգված որ մնում է, այս աստեղ նկարում երևում է, փորի վրա այս կուբիկները, ասենց որ սեղմվում է մարդու փորի հատվածը, այս կուբիկները հայտնվում, ու դից բոլորը գոհ են, երջանիկ, հետաքրքիր անցնում եւ փորի պրեսի կուբիկներ են վաճառում։ Եվ ամենավերջին իմ սիրածը Շան Եսիմինջ, ես իրականում չգիտեմ սրանից գոնե մի հատ վաճառվել է թե չէ, բայց ես մարդիկ մտածել են, միացած այս հետաքրքիր նիշա, որ շները կարան ռեժոտկից անցնել ու միացած փոքրիկ եսիմինջ են սարքել ու վաճառում են վիրուսային ապրանքի օրինակ։ Անցնենք առաջ, հաջորդը ինքնահեգնանք սամա իրոնիա։ Ժորդը Հայաստանում իմ կարծիքով ամենաթույնը սամա իրոնիան իրականացնում է սեիչիզի սիրոգը։ Ինքը չգիտի սրա մասին, որ ես այս օրինակ ավելացրել եմ ստեղ, իմ ընկերնա, բայց ֆանտաստիկ բան անում, այս ամանորյա դեկտեմբերի 30-ին իր ամանորյա ուղերձը պետք է տեսնեի, երբ որ ինքը հավաքել էր պարի գլուխներին, որտեղ մեկը ոչխարի նախարարություններ, մեկը կովի նախարարություններ, մեկը չգիտեմ տարբեր նախարարությունների սենց պարի գլուխներ, ու ինքը որպես վարչապետ կարդում էր, որ պետք է սենց անենք, պետք է նենց անենք, լրիվ մտածված, պլանավորած տեքստով, նկարած վիդեո, մոնտաժած, ասում եմ, ֆանտաստիկ, եւ տեսեք 53 share-ը ունեցել, ես չգիտեմ քանի view-ը ունեցել, բայց 573 like-ը ունեցել, ես վստահ եմ ինքը մի դրամ, մի կոպեկ չի ծախսել այս campaign-ի վրա։ Հիմա ենթադրելի է այս վիդեոյի բանը view-ն, ասենք 20,000-ը անցել է, ենթադրելի է։ Կարանք հենց հիմա նայենք, եկեք հենց հիմա նայեմ, էլի։ Եվ հենց հիմա Քառասուն հազարն անցել, ժո։ Ես սրա բանն էլ դնեմ, լինքն էլ դնեմ։ Ձեզից ով չգիտի Սեյչիզի մասին, 0 դրեք, էլի մատ։ Սեյչիզը բանի խանութ է, մտեք էջը նայեք, իսկապես ֆանտաստիկ, աննորմալ ձևի ինքնա իրոնիա ունեցող, ինքնա հեգնանք ունեցող Սերգեյը հիմնադիրն է եւ վիրուսային մարքեթինգի ամենադասական օրինակն է։ Ամենաֆանտաստիկ, երբ որ զրոյից, հեչից կարա վիրուս ստեղծել, զրոյից, հեչից կարա ինչ որ մի բան անի, ասես ինքը իրան հեգնի։ Ես հիշում եմ անցյալ տարի նկարել էր տեսանյութ ԱԱԾ-ի մասով, ԱԱԾ-ի գլխարկով, սև շորերով բանեն, Վանեցյանի թույն վախտերը ասում էր, ԱԱԾ-ը բան սենց եկեք, ինչ որ չեմ հիշում դաժե տեքստը, բայց ես հիշում եմ, որ այդ վիդեոն բեսամ տարածվեց, այդ վիդեոն մարդիկ բեսամ սիրեցին, ինչի համար, որովհետև ինքնա հեգնանք կա, անպայման կմտնեք, կնայեք, խորհուրդ եմ տալիս, իսկապես ֆանտաստիկ բանա, ֆանտաստիկ
ինքնահեգնանք կա ստեղ։ Փորձեք գտնել ինչ որ մի հատ այտենց բան, որ ինքնահեգնանքով վերաբերվեք ձեզ, ձեր ապրանքին, ձեր product-ին։ Չգիտեմ, տարբեր օրինակներ կարա լինի, բայց պատկերացնում եք sense մի բան, ռեստորանն ասի, մենք չենք սիրում մեր հաճախորդներին։ Չգիտեմ, ոչ մի ռեստորան ռիսկ չի անի այդպես բան ասի, բայց մենք չենք սիրում մեր հաճախորդներին ու փորձի այդ ամեն ինչը բացատրի, թե ինչի համար չեն սիրում մեր հաճախորդներին, որովհետև նրանք գալիս են, աղմկում են, շուխուր են անում եւ այլն եւ այլն, իսկ մեր համար լավ է, այսինքն մեր համար հանգիստ նստած են։ Չգիտեմ, բայց եմ մտածում, բայց պետք է շատ խորը մտածել այնպես բան, որը որ մարդիկ չեն սպասի, մարդիկ չեն ակնկալի, որ դու այդ քայլին կգնաս, եւ այդ ինքնահեգնանքը, այդ որ ֆիքսես, որ բայ իհարկե բակոնց բա լավ ցած ասեմ, օրինակ ասեմ, իրականում այնպես չի, որ ես շատ եմ ուտում, հա, բայց ես միշտ փորձում եմ այդ իմ ուտելը կուլտիվիզացնել եւ օրինակ տենց ասենք, որ հարցումն ասում եմ, էսի համով ա փորձել ես, ասում ճիշտն ասած, իմ համար համը կարևոր չի, ես ավելի շատ իմ համար քանակն է կարևոր, ուտելիքում ես գնահատում եմ քանակը, ասենց ինչ որ չնայած այդ ճշմարտություն կա, բայց ես փորձում եմ այդ դրան վերաբերվել հեգնանքով, ես փորձում եմ այդ իմ թուլություն, այդ իմ թերությունը սարքել ինձ համար առավելություն, հա, փորձեք գտնել ձեր բրենդում, ձեր բիզնեսում, ձեր գործում, հենց ձեր մեջ այդ ինքնահեգնանքը, որը որ կստիպի, որ մարդիկ խոսան դրա մասին, որովհետև վիրուսը հենց խոսալով ա լինում, վիրուսը հենց տարածվելով, մեկը մեկին փոխանցելով ա լինում, վիրուսը հենց դից ա լինում, որ ինչ որ մեկը շեյր անի դա, հա։ Հաջորդ գործիքը դա, այո, Հայկուշը ճիշտ նկատեց, իրանց բոթերն էլ են օրինակ։ Դատը ժորտ, իրականում ես նայում էի քեսեր, ճիշտ ասած ոչ մեկ դες դուրս չեկա, որովհետև ոչ մեկ հայկական շուկայում տենց հայտնի հնչեղություն չեն ունեցել, բացառությամբ 1-2 դեպքի, ես ասեմ, խոսքը նրա մասին է, որ հայտի բրենդերը սովորաբար ինչ են անում, ավելորդ անգամ ինֆո հոսքերի մեջ երևալու համար փորձում են ինչ-որ դատական պրոցեսներ, դատական հայցեր ներկայացնել մեկը մյուսի նկատմամբ, եւ այդ ամեն ինչը լուսաբանվում է, ամենահասարակ օրինակը, երբ որ Samsung-ը Apple-ին է դատի տալի, Apple-ը Samsung-ին է դատի տալի, Samsung-ը դատը կրվում է մի ավտո 10 պենսանոց, 10 ցենտանոց բաներով, 10 ցենտանոցներով վճարում է այդ կոմպենսացիան Apple-ին, 2 թե 3 ավտո տանում են, այսինքն դատը, դատական աղմուկը, քաշքշոցը, դատական քաշքշոցը, որպես այդպեսին շատ թույն case կարա լինի, վիրուսային case կարա լինի, ստեղ կա մի հատ վտանգ, պետք է այնպես լինի, որ մարդիկ ըստ էության հասկանան, որ այդ դատը որպես այդպեսին մտածածին բանա, որ ռեալ բան չկա, եթե դու ռեալ ինչ որ մեկ քեզ ասի դեպիլ, դու դեպիլ ասելու համար իրան դատի տաս, եթե վիրուսայինություն չկա, պետք է այնպես բանի համար դատի տաս, որը որ մտածածին լինի, որ օրինակ ինչ որ մեկը, չգիտեմ, հենց հիմա մտածում եմ, հա, այսօր շատ երկար ենք թիմում brainstorm արել եւ տես մի քանի հետաքրքիր իդեաներ կա, տեսեք, վաճառում են աստղ, տես Skype կա, մտնում ես ու քո անունով աստղ ես առնում, փողը վճարում ես ու հենց թազ աստղ են հայտնաբերում, այդ աստղը քո անունով են նշում, ասում են էսի, էս ինչ համար, էս ինչ աստղն է, էս աստղը քոնն է, քո անունով է։ Հիմա խնդիրն ինչու՞մն է, խնդիրն նրանումն է, որ օրինակ, ես կարամ ինչ որ մեկին դատի տամ, որովհետև իր աստղը փակել է իմ աստղին, տեսադաշտը կտրել է, իր աստղը իմ աստղի դեմն է հայտնվել, ու ես իրան դատի եմ տալի, որ իր աստղը իմ աստղի դեմն է, չգիտեմ, ինքն էլ հակնդեց դարձ,
հայցով անդրադառնում, որ օրինակ ասենք լույսի արագությունն է, այդ 8 րոպեն էլ դուք քո աստղը չտեսնես, հիմա ի՞նչ անեք։ Չգիտեմ, ցենց մտածում եմ, բայց վիրուսային թույն քեյս կարա լինի։ Հայկական օրինակ դեռևս չկա, դրա համար մի քիչ սիրտս կախա, կարելի է մտածել։ Հաջորդը անվճար հայտարարությունների կայքեր։ Ժորդ, չգիտեմ, սենց մի բան, եթե դուք ունեք պրոդուկտ, որի շուրջ որ կա աժոտաժ, ուզում եք աժոտաժ լինի, պարզապես այդ պրոդուկտի նկատմամբ հետաքրքրություն ավելացնելու միջոց է, անվճար հայտարարությունների ու վաճառքների կայքերում այդ պրոդուկտի մասին ինչ-որ հայտարարություն։ Ամենահասարակ օրինակը, ես չգիտեմ էսի դիտման պարաս թե չէ, բայց Telcel-ը campaign-ը անում, որտեղ որ կան բոնուսային միավորներ, կոչվում է բոն, Telcel wallet-ի մեջ կա, եթե հետաքրքիր է մտեք նայեք կամ իրանց էջում նայեք, եւ այդ բոներից բոն է վաճառվում, մարդիկ բոն են վաճառում, ասում է բոն են վաճառում, նու իրականում վերջնական արդյունքում այդ ամենաշատ բոներ ունեցողը գնալու է Փարիզ, խաղարկություն անդադար նվերներ են խաղարկում, բայց կարևորն է, որ այդ բոն հասկացության, բոնի շուրջ աժտաժ է։ Ինչի համար, որովհետև լիստում հայտարարությունն է դրած, հայտարարությունն է դրած, ասում է բոն են վաճառում, ախպեր, եկեք, բան արեք, առեք լավ էժան հարմար գներով, լիքը բոն ունեմ, ես կարամ տամ։ Մտածեք դրա մասին, ինչ կարաք վաճառեք, ինչ հայտարարություն կարա լինի, չգիտեմ, կամ ոնց կարա այդ հայտարարությունը ձևավորվի, ձևակերպվի, որպիսի ձեզ մաքսիմում դիվիդենդներ բերի, մարդիկ սկսեն ձեզ մանգալ, ձեր բիզնեսը մանգալ, ձեր բրենդի մասին ինտերնետում պոստալ, գալ ձեր կայք, պետք է այդ մասին մտածել։ Անվճար հայտարարությունների կայքը մասնավորապես LinkedIn-ը անսպառ կրեատիվի հնարավորություն է տալիս, ժողովուրդ, մտածեք։ Սկանդալ կռիվ բոլոլա։ Ժող, սենց ասեմ, մոտ մի տարի առաջ ցանցում հայտնվեց մի հատ տեսանյութ, թե ոնց էին ինչ-որ բարում կռվում, աթոռներով իրար խփում, ջարդախուր տանում, հետո պարզվեց, որ այդ ընդամենը վիրուսային հոլովակ էր, ինչ-որ չեմ հիշում, ինչ-որ ինքնապաշտպանության դպրոցի, թե ինչի, հա։ Մենք ունենք շատ-շատ լիքը հետաքրքիր օրինակներ և լիքը սկանդալներ, պետք է այդ ամեն ինչը կարողանալ նենց փաթեթավորը, որ իր մեջ նեգատիվը, իրականում ստեղ շատ նուրբ պահ կա, հա, որովհետև մարդիկ սիրում են էլի տենց սկանդալների մեջ, այդ կռիվների, այդ բոլորաների մասին տենց տարածել։ Հիմա պատկերացրեք ամենահասարակ օրինակը, եթե հաշվի չառնենք այն փաստը, որ ադրբեջանցի էր բլոգերը, համապատասխանաբար Փարիզում եկեղեցում Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ այն ադրբեջանցի բլոգերը, որ մոտեցավ, ինքը սկանդալ էր արել։ Հիմա պատկերացրեք, դրա օրինակն էլ կա, որ մի հատ տղա Պուտինին ձեռքով բարևել էր, հետո մի հատ ռոլիկ էր սարքել, որ ինքը այդ ձեռքերով 300 աղջկա կրծքերին է դիպչում, իհարկե նախորոք էր ինքը ձեռքով բարևել էր, հետո դրանից հետո 300 տարբեր աղջկա, չգիտեմ ինչ ձևով պայմանավորվել էր, ինքս էս կրծքերին ձեռք էր տալիս, ու հետո ռոլիկ էր սարքել, որ ինքը այդ կրծքերին ձեռք տալուց հետո Պուտինի հետ է բարևում, Պուտինը փաստացի այդ 300 աղջկա կրծքերին ձեռք տվել, ու սենց սկանդալային այդ տենց ինչ-որ մի բան, իրականում լիքը տենց սկանդալային ինչ-որ բաներ կան, որոնց որ կարելի անդրադառնալ, որոնք որ կարան ուշադրության արժանանան։ Ժող, էլի եմ ասում, ստեղ շատ նուրբ է պետք մոտենալ, որովհետև այդ գործիքը կասում է ինքը հասարակ չի, իրան չես կարող պրոստ դնես ու օգտագործես, որովհետև իրա մեջ այս բոլոր գործիքակազմի մեջ կան նեգատիվի տար,
պետք է անենց անել, որ այդ նեգատիվը հնարավորինս մաքսիմում չեզոքացվի։ Իհարկե պետք է լինի նեգատիվի տալ, որովհետև վիրուսայնության մեջ այդ նեգատիվի տանը տալու վիրուսայնություն, բայց շատ կարևոր է, որ մարդիկ հասկանան, որ այդ կա այդ ինքնաիրոնիան, այդ կա այդ անհասկանալի տարը, այդ խնդալու տարը, հա, պետք է այն սկանդալ լինի, որ խնդալու լինի։ Ու այդ խնդալու թեման է, որ տալու է ձեր բրենդի, բիզնեսի մասին խոսակցության հնարավորություն, որ ձեր մասին խոսան, ձեր բիզնեսի մասին խոսան։ Հաջորդ օրինակին եմ ուզում անդրադառնամ, մեմեր։ Այս ամենահեշտն է, այս ամենահեշտն է ու ամենաարագ լինողն է։ Սենց ես մի քանի մեմեր եմ առանձնացնել, օրինակ մասնավորապես վերջին օրերի պտտվում էր այդ մեմերը, տարբեր թե ոնց է լինում, ինչ է լինում, և օրինակ այս ձախ կողմինը վերցրել եմ շատ հայտնի օգտատերերից մեկի պատից, հա, Instagram-ի պատը, Facebook-ի պատը, Twitter-ի պատը և Reddit-ի պատը, ցենց։ Կամ այս վերջերս Հայր Միքայելիև չամուստացած զույգի հետ կապված, տենց ինչ որ շատ տարածվում էր ու տեսեք այս մեմն է, ասենք կարելի էր այդ թեման ցենց ինչ որ շատ նորեն օգտագործել ու տենց փորձել են օգտագործել, ցենց տարբերակներ կա, լիքը տենց մեմ գեներատորներ կան, որոնք որ հնարավորություն ունեն տենց շատ ժամանակին տեղին սարքել ինչ որ մեմեր, որոնք որ կարան էլի որոշակի ասենց ասած վիրուսայնություն ունենան իրենց մեջ, այսինքն մեմերը իրանք ասենց մշտական թեմա է ու նաև ուզում եմ անդրադառնալ հաջորդին, այս մեմը, հա, Happy 2020 New Year New Life, իրականում ցած ռոզի նորություն չի, ռոզի շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ, բան ասած ինչ որ շնորհավորական ուղերձա, բայց սրա այս մեմությունը կամ ցած ասած ենթատեքստը կայանում է նրանում, որ ինքը Pornhub-ի լոգոտիպին է նման, եթե ովքեր տեղյակ չեն, ասեմ, որ դա աշխարհի ամենամեծ եւ աշխարհի top-ի 18 plus ֆիլմերի անվճար ռեսուրսներից, հա, չեմ կարոզում, բայց մեր հաջորդ սլայդը հենց վերաբերվում է 18 plus-ին, հա, ես հենց այսօր եմ սքրինշոթ արել, բոլորս գիշենք, որ բուկվալը մի քանի օր առաջ, մի քանի օր առաջ չէ, նոր տարուց առաջ, եթե չեմ սխալվում, Խաժակյանի, Դավիթ Խաժակյանի հետ կապված, Լուսավոր Հայաստան կուսակցության անդամի հետ կապված, երբ որ քաղաքապետարանում ինչ որ տենց խոսակցություններ եւ այլն եւ այլն, եւ խնդիր կար, որ Խաժակյանը պետքա վայր դնի, եւ սկսվեց տենց մի հատ հաշթագ չդնես հաշթագով տարածվել տարբեր հրապարակներ, որոնք որ լրատվականները դրեցին 24news.am, live24, այսօր.am, newmedia.am, ասենց այս մի հատվածն է ընդամենը, տեսեք, ընդամենը 026 վարկյանում բերվել է 667 result, չդնես հաշթագով, սա շատ ֆանտաստիկ արդյունք է, այդ նշանակում է, որ մենք կարող ենք 18 plus ենթատեքստ օգտագործենք բիզնեսի մեջ, եթե դա ցենց ասած ինքը սահմանագծին է, էլի այդ խուժանի, եւ այստեղ շատ կարևոր մի բան է պետք հասկանալ, իրականում ժող խնդիրն ինչու՞ն է, խնդիրն նրանումն է, որ պետք է այս ամեն ինչը շատ նուրբ արվի, պետք է այնպես արվի, որ այն մարդը, ով գիտի, ինքը իմանա դրա մասին, ու ինքը սենց ստացվում է վիրուսայնություն, բայց սենց մի քիչ ավելի փակ վիրուս, ավելի սենց նեղ կրուգ, ուսկի կրուգով վիրուս, հա,
ինքը սենց նման տիպի 18 պլյուս մարկերովքով կոմունիկացիաներն իրականում շատ հետաքրքիր արդյունք կարող են ունենալ եւ այս կտրվածքով էլեմ ասում պետքա փորձել դրա շարունակությունը եւ երբ որ Դավիթ Խաժակյանն ասեց որ չեմ դնելու հա ու տենց այս դրա շարունակությունն է հա այսինքն տեսեք նարեկը դաժե չդնես մայկա էր սարկել ու հակել մի հատ հիմա հաջորդ քաղաքական մասին եմ ուզում ասել հաջորդ գործիքի իրականում այս որպես վիրուս ինքը պետքա լինի շատ sense vazbishni որտեվ հիմա քաղաքություններն ու ասենք օնլայն մրցանակները շատ են որպես audience growth գործիքներ, հա, աուդիտորիան մեծացնելու գործիքներ, բայց իր վիրուսայինությունն էլ է շատ բարձր եւ պետքա հետեւյալ բանը հասկանալ, որ պետքա ինչ որ մի ձև գտնել, ինչ որ մի տարբերակ, որ այդ ձեր խաղարկությունը ինչ որ մի ձև տարբերվի։ Ինչ որ մի բան լինի, մեխ լինի, որը որ տարբերի։ Այսքան ժամանակ իմ ամենատեսած բոմբ խաղարկություններից մեկը նկարում Սիդորինն է։ Սիդորինը, Սիդորին լաբի հիմնադիրն է, ռուսական շատ հայտնի բիզնեսմեն, սպիքեր, ինքը MGU-ում էլ է դասավանդում, ինքը SEO-ի մասնագետ է, բայց ամենակարևորը ինքը ֆիզիկոս, ատոմային, միջուկային ֆիզիկոս է։ Եվ Սիդորինը մի հատ շատ թույն ֆանտաստիկ քեյս ունի, ուրեմն բան է եղել, ինչ որ կոնֆերանս է եղել, որին որ ներողություն ինչ որ կոնֆերանս է եղել, որին որ Սիդորինը ասենց ասած ունեցել է ոնց որ քվոտա տոմս եւ ասել է այս տոմսը խաղարկում եմ ու այս տոմսը կտամ այն մարդուն, ում կոմենթը կլինի վերջինը ու 10 րոպե այդ մարդու post-ի տակ կոմենթ չի լինի։ Վկանտակտը դες մի հատ post-ա դրել։ Ու պատկերացրեք, որ այդ կոմենտների շարքը շատ sense այնքան է խորացել, որ ասենք մեկը կոմենտ է գրել, մի հատ ուրիշ մեկն է կոմենտ գրել, մեկը կոմենտ է գրել, մի հատ ուրիշ մեկն է կոմենտ գրել։ Չեն թողել, որ 10 րոպե անցնի, հա։ Հետո դի սկսել է տարածվել, դի սկսել է sense ասած մեծ ախվատներ ունենալ։ Բանը հասել է նրան, որ կոմենտներում սկսել են մտածել է Սիդորինը հաստատ թազա բոտ է գրել, որ հենց ինչ որ մեկը կոմենտարում այդ բոտը մտնում է գրում է։ Ու սկսել են դաժե մեկը մեկին մեղադրել, ասել դու Սիդորինի լավ բանն ես, բոտն ես, դու Սիդորինի չէ, դու ես Սիդորինի բոտը, չէ, հենա դու ես Սիդորինի բոտը, ասես մեկը մեկին սկսել է մեղադրել, ի վերջո ո՞նց է ավարտվել։ Գիշերվա 4-ին այս մարդիկ պայմանավորվել են, ասել լավ, օքեյ, դու ոչ չես, չէ, ես էլ ոչ չեմ։ Դե հիմա եկեք պայմանավորվենք, ժոր։ Սենց էս մի խումբը սենց է, էս մի խումբը սենց է։ Հիմա էս մեկը կոմենտ է գրում, դրանից հետո ոչ մեկ թող կոմենտ չգրի, թող ինքը հաղթի, հələ տեսնանք արդյոք Սիդորինը բոտ ունի, թե չէ, բոտ է գրել, թե չէ, զուտ ինձ իրեցից ելնելով։ Եվ այդ մեկը կոմենտը գրել է ու 10 րոպե ոչ մեկ ոչ մի չէր, իհարկե Սիդորինը կոմենտ չունեցավ, էս քեյսը ինքը անձամբ պատմել տենց միջոցառումներից մեկի ժամանակ, ասում եմ 10 րոպե ոչ մեկ ոչ մի չի ես, մի ձեր զրածի ինձ իրենց հետաքրքիր է, դու ասում եմ 11-րդ րոպեն մեկը գրել է, որ չուղա դու հաղթեցիր, գիտես, դու հաղթեցիր ես մրցույթը, մեկ էլ ասում է բայց չուղակը չկա, որովհետև չուղակ արդեն քնել է գիշերվա 4-ին, կարճ ասած այդտեղ հավաքվում են, ա, չէ, բոտը չկա, անջատել են եւ այլն նորովա վերջնորը դա ճուբակ հայտնվում է հաջորդ օր, ասում եմ, վայ քնած էի մնացել, փաստորեն ես եմ գրել։ Այսինքն պետք է խաղարկությունը նենց լինի, նենց գործիքակազմով լինի, որի արդյունքում որ ինչ որ հետաքրքրություն լինի, ինչ որ кайֆ լինի, ինչ որ sense բան լինի, action լինի, հա, ու դրա լավագույն օրինակից մեկը
Eli Telseli campaigned nothing. Chaga is bon news a juma, whatever I Telseli Arshavi Facebook on Edge. Yev Carver Telseli Arshavi. Դեմքերը Նարեկու Սերգեյն են, իրանք տենց Սերգեյ Հեծանիվով Նարեկը վազելով գնում են և ճանապարհին բոներ են հավաքում և ամենաշատ բոն հավաքածներն ինչ-որ շաբաթվա ընթացքում ունենում են ինչ-որ միավորներ, թե ինչ-որ բոնուսներ, լրացուցիչ բոնուսներ ավիճիստեստինում, կարևոր չէ, կարևոր այլա, որ սենց ինչ-որ խաղա, որը որ մարդկանց ստիպում է, որ իրանք անընդհատ ունտեղ շատ հետաքրքիր ռեկորդներ է սահմանվում, մարդիկ անընդհատ խաղում են, անընդհատ խաղում են, կարճ ասեմ, որ սենց ասեմ, խաղարկությունը պետք է ինչ-որ մի հատ հետաքրքիր ֆիշկա էլ ունենա, ոչ թե պրոստը պլյուս դրեք կոմենթում, շեյր արեք, տարածեք, այդ բոլորն էլ անում են, բայց իրա վիրուսային մակարդակը ցածր է, պետք է ինչ-որ մի բան լինի, որը որ իր հետ նաև բերի այդ կիսվելու, դրա մասին խոսելու հնարավորություն, դրա մասին խոսելու, պատմելու գործիքակազմ, հա? Եվ իմ կարծիքով ամենաֆանտաստիկ լուծումներից մեկը դա սենց ասած չաթերն են, չաթերի պուբլիկացիան, պատկերացնում եք, իմ ամենասիրած օրինակներից մեկը, եթե չեմ սխալվում, Rocket Bank-ի, չէ, որ բանկ է, ռուսական բանկ է, և ինչ որ մեկը հրապարակել են այդ բանկի սերվիս ցենտրի հետ կոմունիկացիան, տենց շատ խնդալու ինչ որ սենց կոմունիկացիա էր, էլի որ օրինակ Ստեղ կոնկրետ օրինակ եմ բերել, «Здравствуйте, меня зовут Екатерина, хотела бы взять из вашего приюта какую-нибудь породистую кошку. Желательно британскую, не любим метисов по эстетическим соображениям. У вас есть? Не люблю метисов по эстетическим соображениям. У вас есть? Здравствуйте, Екатерина. Да, у нас есть британец. Он, вы знаете, но вы знаете, он хочет жить только с чистокровным англичанином. Он не любит хозяев метисов по эстетическим соображениям. Это Чигирмов, что? Мега говорится, подготовьте вашу родословную для передачи вам кота. Айсикен Мартетенс Греля ուզում է պրիյուտից կոտ վերցնի ու ասում է ես ուզում եմ տես չիստակրովնի կատու վերցնեմ, մենք էլ իրոնյա պատասխանել են, դետ աղջկա աչկերը քյալերն է թռել, կարճ ասած ինքը շատ հետաքրքիր պրոցես է ու կրեատիվ չաթ է, իրականում ես ամենահեշտն է և կարակ սրանից լիքը օգտագործեք։ Հիմա որպեսզի սենց ասած անիմաստ չանցնի, ուզում եմ մեկ երկու բառով ըստ էության ոնց որ վերջացրեցինք, հա, ու ուզում եմ մի քիչ ամփոփեմ այս ամենի մասին, բայց մինչև ամփոփելը ուզում եմ որ նաև հետադարձ կապտա, կարծոք հետաքրքիր էր, տեղյակ եք այս ամենի ինչին, թե չէ, օգտակար էր, թե չէ, ինչ-որ թազա իդեաներ, թազա գաղափարներ ծնվեցին, թե չէ, որովհետև այս վեբինարի հիմնական իմաստը կայանում է նրանում, որ ամպայման պետք է թազա գաղափարներ լինեն, և իմ կարծիքով շատ կարևոր է, որպեսզի թազա գաղափարները ձեզ տան այդ դրայվը, տան այդ հետաքրքրությունը, որ մտածեք ինչ-որ նոր բան անեք, ինքը կլնի social media-ում, ինքը կլնի ավելի մեծ, ինքը կլնի ավելի փոքր, լոկալ, միջազգային, համաշխարհային ու տենց դրա համար հետաձգ կապ եմ ուզում ընդհանրապես թեմայի վերաբերյալ և ինչքանով էր այն ձեզ օգտակար, հա, մինչև type եք անում, ես ուզում եմ օգտագործել ես իմ լսանի հնարավորությունները, շնորհակալություն երեխեք, իսկապես շատ ոգևորիչ է, ասեմ, որ
վաղվա թեման էլի հետաքրքիր է լինելու, բայց մյուս օրը ամենաֆանտաստիկն է լինելու, ամենաամենան իմ կարծիքով դրա համար էլի պատրաստվեք, որ վաղը մյուս օրն էլ ենք մենք sense հանդիպելու։ Հիմա եւ հիմա օգտվելով առիթից, որ ես իմ հարթակն է, նաեւ մի կարևոր բան եմ ուզում ասել, որ նաև այս ամեն ինչը ինչի համար է sense ասած փաթեթավորել, հա, որովհետև ես ունեմ նաև մի հատ առաջարկ, որը որի մասին որ գրանցվելուց, երբ որ դու գրանցվել եք այս վեբինարին, ի սկզբանե գրանցվել եք այս վեբինարին, հենց կայքից ձեզ եկել է այդ one time offer-ը, հա, միանգամի առաջարկը մեր մարտի 2-ից սկսվող դասընթացի վերաբերյալ։ Խոսքը գնում է նրա մասին, որ մարտի 2-ից մենք սկսում ենք դասընթաց, այս ինտերնետ մարքեթոլոգ 3.0 դասընթացը։ Ուզում եմ պարզապես մի հատ թեմաներին անդրադառնամ, էլի, որպեսզի պատկերացնենք իր բովանդակային մասը ու խորությունը։ Նախ ամենաառաջինը ներածական մասն է, երկրորդը կոնտենտ մարքեթինգ, երրորդը սոցիալական մեդիա, չորրորդ բաժինը գովազդ սոցիալական մեդիայում, հինգերորդ բաժինը որոնողական օպտիմիզացիա, որոնողական մարքեթինգ, վեցերորդ բաժինը որոնողական եւ կոնտեքստային դիսպլեյ գովազդ, email մարքեթինգ, mobile messenger մարքեթինգ եւ կոնվերսիա։ Այս կոնվերսիան ցենց ոնց որ բանով եմ ավելացրել, բոնուսով եմ ավելացրել, եւ որպեսզի էլի մոտարապես պատկերացնեք, օրինակ ներածության մեջ, օրինակ ինտերնետ առաջխացման ալիքների, channel-ների մասին, գործիքակազմի մասին, touchpoint-ների ու դրանց տեսակների մասին ենք խոսելու, թիրախային լսարան, գնորդի avatar profiling, այս ամեն ինչը որպեսի պատկերացնենք, ես անցյալ տարի սեպտեմբերից մարսում եմ այս process-ները եւ ինքը շատ մեծ եւ ծավալուն դասընթացա լինելու։ Content marketing, տեքստեր, ֆոտոներ, վիդեոներ, կոնտենտի հետ վերաբերվող ամեն ինչ, իրանցից կախված ամեն ինչը, գնորդի ավատարից կախված բովանդակության վարիացիաները եւ այլն եւ այլն, տեխնիկական լուծումը, թե ոնց կարելի է այդ ամեն ինչը անել։ Սոցիալական մեդիա չեմ ուզում ասել, որովհետեւ SMM-ը ինքը այսօր արդեն դարձել է շատ ավելի հասկանալի, շատ ավելի տրիվիալ։ SMM-ի ժամանակ մենք խոսելու ենք ոչ թե պարզ բաներից, այլ խոսելու ենք թաքտված ենթա գործիքներից։ Գովազդ սոցմեդիայում իրականում մենք թերագնահատում ենք սոցիալական մեդիաների գովազդը, մի պարզ օրինակ ասեմ, որ մենք ֆանտաստիկ հնարավորություն ունենք, օրինակ Facebook-ի թիրախային լսաների custom audience-ներ սարքելու, որը որ քչերն են օգտագործում, չգիտես ինչի, SEO-ն, Հայաստանում թերագնահատված գործիք, որը որ ֆանտաստիկ սկսել է աշխատել Հայաստանում, որովհետև Հայաստանում ինտերնետ տրաֆիկը usage-ը սկսել է շատանալ, հետևաբար որոնողական հարթակներում, որոնողական դաշտերում բարձր տեղեր գտնվելը շատ կարևոր է։ Ավելացրած սոցիալական SEO, որ մարդիկ հիմա ոչ միայն Google-ում են որոնում, ոչ միայն Yandex-ում են որոնում, նաև Facebook-ում են որոնում, այդ նշանակում է, որ Facebook-ում էլ մենք պետք է լինենք առաջինը, հա։ Google գովազդ, շատերը պարզապես այնց թերագնահատում են իրան, բայց Google գովազդի մասին մենք գրեթե ամեն ինչ գիտենք։ Մի օրինակ բերեմ, ես իմ աշխատանքային պրակտիկայի ընթացքում մի անգամ դրել եմ, հաշվել եմ մոտ $450,000-$500,000 չափով Google-ի գովազդ եմ միացրել, կառավարել տարբեր account-ներով, իհարկե միաժամանակ չի, ասեմ, չգիտեմ, մի 10,000 մի account-ով, մի 30,000 մի account-ով, ասես, տարբեր ընկերությունների համար դրսի ներսի, հա։ Email marketing, ինքը այն գործիքակազմն է, որը որ Հայաստանում գրեթե չի օգտագործվում, բայց իր արդյունավետությունը մի քանի օր առաջ, պարզապես մի քանի օր առաջ հրապարակեց MailChimp-ը իր հաշվետվությունը, ողջ աշխարհում email կոմունիկացիաների, email marketing-ի 65%-ը, եթե չեմ սխալվում, MailChimp-ով արվում, եւ իր արդյունավետությունը հատկապես B2B ոլորտների համար բավականաչափ բարձր է։ Mobile messenger marketing, այս մեր կանյոքն է, այս մեր smartology, sense ասած ամենասիրածն է mobile messenger-ների համար, խելքը մերը չի, եւ կոնվերսիա։
Իրականում կոնվերսիան այդ այն բանն է, որ ռեստորանի տերն ասում ախպեր, ես 1000 դոլար կտամ, ինձ մենակ կլիենտ բեր, հա, այդ նշանակում է, որ ռեստորանի տերը ինքը հասկանում է, որ կլիենտը իրան փող է ու ինքը ասում է ինձ մարդ բեր։ Այ ո՞նց մարդ բերենք եւ ամենակարևորը ո՞նց կարանք չափենք, արդյոք մեր բերած մարդն է գնացել իր ռեստորան թե չէ։ Այդ ամեն ինչը հենց կոնվերսիան, այդ ամեն ինչը չափելություն հենց կոնվերսիանը ու այդ չափելության մասին գործիքակազմի հնարավորությունների այդ ամեն ինչի մասին խոսալու ենք այս դասընթացի ժամանակ եւ ուզում եմ ստեղ մի բան ցույց տալ, որ դասընթացը տևելու է 6 շաբաթ, ինքը երկու օրակ աշխատական երկու հանդիպում է լինելու լսարանային ֆորմատով եւ մեկ հանդիպում հարց ու պատասխան ֆորմատով կամ վեբինար ֆորմատով, այսին շաբաթական 3 անգամ մոտ 1.5-2 ժամ եթերում ենք լինելու կամ միասին ենք լինելու, պատկերացրեք ինչ ինտենսիվությամբ ենք աշխատելու, հա, ինչ ծավալային առումով դասա եւ շատ խնդալու արժեք եմ դրել, 140,000 դրամ իրականում շատ սիմվոլիկ արժեք է, բայց այդտեղ շատ ավելի խնդալու է մի բան, որ ես այս դասընթացի համար սարքել եմ ինչ մեկ անգամի առաջարկ, հա, այսինքն այն մարդիկ, ովքեր որ այս վեբինարին գրանցվել են, ձեզ որ ես կարծես սա նոնայի հարցին եմ պատասխանել, գրելա տեղեկատվություն ինչքան լինելու եւ դե ու դեռ կարելի է ծեղճով գրանցվել, հենց կարծես եթե ասում որ կարելի է դեռևս կարելի է ծեղճով գրանցվել, այնպես պրոստը օգտվելով առիթից դրա մասին ասացի, որ դեռևս կարող եք ծեղճով գրանցվել, հա, ծեղճով գրանցվելու համար էլ եկեք ես ձեզ հենց հիմա հղումն եմ տամ, այս հղումով գրանցվեք, որը որ տեղադրել եմ, այս հղումով որ գրանցվեք, համապատասխանաբար կընկնեք ասենց ասած այդ early bird list-ի մեջ եւ ինքը իրականում շատ համանապակ ժամանակով է եւ համանապակ պայմաններով, երբ որ գրանցվեք, երբ որ email-ը տակ, email-ով այնտեղ գրանցվեք, համապատասխանաբար ավտոմատ messenger email-ը նամակը ձեզ կուարկի։ Իրականում ես դեռ նաեւ դրել եմ այս email marketing-ի օրինակը, որպես օրինակ ես այս ամեն ինչը ձեզ ցույցել եմ տալու մեր դասընթացում, թե ընդհանրապես ոնց է եղել այս ինքնավաճառող զագարը, հա, ընդհանրապես պետք է trigger-ը կարճ ասեմ, ամփոփելով էս ամեն ինչ, ամփոփելով էս վեբինարը, ուզում եմ ասել, որ վիրուսային մարքեթինգը ինքը հիմա ավելի հասանելի է, գործիքներն ավելի բազմազան են, հնարավորություն ավելի շատ են, բայց ճորջերյա քարերը կրկին անգամ էլի շատ են, դրա համար պարզապես պետք է մտածել, մտածել տարբերակներ, մտածել 20, 30, 50, 100 000 օրինակ, ու այդ 100 000 օրինակներից ընտրել այն լավագույն աշխատող, այն լավագույն գործիքը, որը որ կարող է ձեզ առավել լավ, առավել նկարագրող եւ առավել հեշտ, ասենց ասած, տեղավորվի, որպեսզի ունենաք wow effect։ Վիրուսի, վիրուսայինության, մարդկանց կողմից տարածվելու, լրատվականների կողմից աչքի ընկնելու հիմնական բանը հենց կանոնում նրանով, որ ինքը ունենա wow effect։ Եթե ինքը ունեցա wow effect, իմացեք, որ գնալու է, իմացեք, որ անցնելու է, եւ ամփոփելով էս ամեն ինչը, ուզում եմ ասել, որ պետք չի վախենալ եւ պետք չի մտածել, որ եկեք համանապակվենք, կաղապարների մեջ մնանք, եկեք այդ կաղապարները, այդ կարծրատիպերը կոտրենք, եկեք գնանք առաջ, եկեք հասկանանք, թե ինչ տարբերակներ կարող ենք ունենալ, հա, եթե ունեք տենց կրեատիվ իդեաներ, եթե ունեք տենց կրեատիվ լուծումներ, եթե ուզում եք ինչ-որ մի բան մտածեք այդ առումով, ժոր, ասենց ասեմ, մենք բաց ենք, կարող ենք
քննարկել, կարող ենք աշխատել, բայց մի հատ կարևոր բայց կա։ Եկեք նաև սենց մի բան պայմանավորվենք, որ այդ չի նշանակում, որ պետք է դուք մի տարբերակ մտածեք ու ասեք, գիտեք ինչ, ես մտածել եմ սենց տարբերակ, ինքը կաշխատի թե չէ։ Եկեք հակառակ ձևից գանք, այսինքն մենք planning-ը սենց անենք, planning-ը կազմակերպենք հետևյալ սկզբունքով։ Գնում եմ սկզբից նպատակի ու խնդիրների ֆիքսում, այսինքն ինչ նպատակ ունենք, ինչ խնդիր ենք ուզում լուծենք, կարճաժամկետ, միջնաժամկետ, երկարաժամկետ, եւ համապատասխանաբար այդ խնդիրներից ելնելով մենք հասկանանք, թե ում համար ենք այդ ամեն ինչ անում, ովքեր են լինելու մեր թիրախային լսանը, եւ համապատասխանաբար այդ մարդկանց ինչն է հետաքրքիր եւ ինչը կարա այդ մարդկանց ացիպիցան, ինչը կարա այդ մարդկանց բռնի։ Ու համապատասխանաբար նաև այդ մարդկանց այդ ամեն ինչը կարող է օգնել, հա։ Այդ կտրվածքով, այդ տեսանկյունից, եթե ունեք քորիզիա գաղափար, եկեք միասին քննարկենք, լուծենք, մտածենք, մշակենք, գնանք առաջ։ Всё, երևի այսօր այսքանը, շնորհակալություն, որ ես 1 ժամ 27 րոպեն միացել եք։ Ժորդ, բոլոր նրանք, ովքեր որ այս վեբինարին ժամանակ 70%-ով մնացին, ես իրանց երկու շաբթի օրը, եկող երկու շաբթի օրը կտամ այս վեբինարի վիդեոն, մեյլով կուղարկեմ այս վեբինարի վիդեոն։ Ով որ վաղվանը մնա էլի այդքան ժամանակ, էլի իրանց կտամ, ով որ մյուս օրվանը մնա էլի իրանց կտամ։ Ինչի համար եմ տենց անում, ես կարող եմ դա էլ բացատրել, որովհետև էլ եմ ասում, այս ամեն ինչը, այս որ արել եմ, ես ժամանակ եմ ծախսել, ռեսուրսներ եմ ծախսել, որը որ ես կարայի, չգիտեմ, ամենահասարակը գնայի, հենց հիմա ես գնալու եմ ջիմ պարապելու, որ ես կարայի գնայի եւ լուսնի գրածն է կարդում, այս ժամանակը, որ ես պետք է ծախսեի այս վեբինարի նախապատրաստելու կամ հնարավորապես վեբինարը պատրաստելու, ես կարայի ուրիշ աշխատանք անեմ, ես պարզապես ուզում եմ ինչ-որ մի բան անեմ եւ դրա փոխարեն ուզում եմ գնահատված լինեմ, իսկ գնահատված լինելու ամենալավ նշանը այդ է, որ դուք ստեղ եք եւ նայում եք այս վեբինարը։ Всё, ես համակարգով կնայեմ, ով որ 75%-ից ավելա նայել, ժամանակի իրանց ուղարկելու եմ։ Սա նաեւ դաս կլինի այն մարդկանց, ովքեր որ չեն եղել, այդ մարդկանց դաս կլինի, որ մյուս անգամ իրանք վեբինարը հենց սկզբից միանան։ Ձեզ բոլորին շնորհակալություն, հաճելի երկու ֆանտաստիկ դրամատուրգություն եւ իհարկե ամենակարևորը, նորանոր գիտելիքներ եւ նորանոր հաջողություններ աշխատանք։